ժողովուրդը լրիվ հասկացել է։ Ու վստահ եմ, ժողովուրդը հիշողություն էլ ունի եւ հիշում է, երբ որ պարոն Քոչարյան եկավ եւ աղքատ մեր պետությունը 300 միլիոնանոց բյուջետ կար, սարքեց համարյա 4 միլիարդ։ Ուղղակի շատ տխուր է, որ պարոն Քոչարյանը իրոք այն տղամարդն է, որ չպայքարեց այդ ստի դեմ, որ բացատրեր, որ 4 միլիարդից 7 չեն գողանում, ինչ որ սուտը տարածում էին պարոն Քոչարյանի մասին։ Իսկ ինքը հերոս է, դիպլոմատ է, իրան ճանաչում են միջազգային հարթակներում, եւ ինքը որպես անձ, որը որ ապացուցել է, որ կարող է մեր երկիրը ոտի կանգնեցնի, եթե ինքը եկավ, առաջինը մեր անվտանգությունը պաշտպանված կլինի, էկոնոմիկան ու մնացած հարցերը։ Ինքը սաղ այդ հարցերը, երբ որ եկավ, լուծեց եւ բարգավաճեց մեր հայրենիքը։ Շնորհակալություն։